Այս հոլովակը դիտելուց հետո կկարողանաք պատրաստել ձուկն էլեկտրական թոնրի մեջ այնպես, որ չթափվի։ Նախ շատ լավ մաքրում ենք ձուկը, ես դա անում եմ կոշտ սպունգի օգնությամբ։ Լավ չորացնում ենք, կտրատում և սկսում համեմել։ Ավելացնում ենք սև պղպեղ, կարմիր պղպեղ, չորացրած թարխուն, արեգանո, աղ, լիմոնի հյութ և մի փոքր ձիթայուղ։ Շատ լավ խառնում ենք և թողնում 2-ից 3 ժամ կամ ողջ գիշեր սառնարանում։ Լավ լվացած կարտոֆիլը կտրատում ենք միջին հաստության և համեմում ենք ավելացնելով կարմիր պղպեղ կամ պապրիկա, արեգանո և ձիթայուղ։ Խառնում ենք և սկսում հավաքել ձուկն ու կարտոֆիլը շամփուրի վրա։ Կարտոֆիլներն օգնում են, որ ձկան կտորները չսահեն և մնան շամփուրի վրա։ Իսկ եթե ցանկանում եք, որ ձկան համը նման լինի կրակի վրա պատրաստվածին, մի քանի կտոր ածուխ դրեք թոնրի մեջ այնպես, որ դիպչի տաք սպիրալին, կներեք, հայերեն անվանումը չեմ հիշում։ Կիսվեք հոլովակով ձեր ընկերների հետ, եթե նրանք էլ ունեն էլեկտրական թոնիր։